Բարև ձեզ հարգելի հետևորդներ, Պոլիտիկայի եթերում մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր մեր հարցերին պատասխանելու է միջազգային ագետ Աննա Աբրամյանը։ Շնորհակալ եմ Տիկին Աբրամյան ժամանակ գտնելու մեր հարցերին պատասխանելու համար։ Տիկին Աբրամյան, դուք հետևում եք տեղի ունեցող գործընթացներին Հայաստանում եւ Հայաստանի շուրջ, նաեւ հետաքրքիր մեկնաբանություններ ունեք, վերլուծություններ ունեք Հայաստանում տեղի ունեցող աշխարհաքաղաքականության աշխարհաքաղաքական process-ների համատեքստում Ադրբեջանի կողմից սանձազերծված վերջին գործողությունները ձեր գնահատմամբ աշխարհաքաղաքական ինչպիսի իրավիճակ էր եւ արդյոք նպաստավոր էր որպեսզի Ադրբեջանը նման գործողություն ձեռնարկեր թե սա ինքնագործունեություն էր դրսից հովանավորներ կային այս process-ին Շնորհակալություն հրավերքի համար Ես հետևում եմ իրադարձություններին ոչ միայն Անդրկովկասի կտրվածքով, այլ նաև Մերձավոր Արևելքի, արդեն մոտ 10 տարի է շատ ինտենսիվորեն այս արաբական գարունների զարգացումներով եւ երբ որ արդեն գործը հասավ Իրանի հետ միջուկային համաձայնագրից դուրս գալուն հաջորդած նախաձեռնություններին ԱՄՆ-ից Դրա զուգորդումը Հայաստանում գունավոր հեղափոխության հետ ինձ համար այսպես նույնանման սցենարներ բերեց, ինչպես որ Մերձավոր Արևելքում էի տեսել, այդ իսկ պատճառով էլ այն ինչ որ կատարեց Ադրբեջանը, ինքը ենթատեքստային առումով ունի նույն այդ չափորոշիչները, ինչպես որ մնացած տարածաշրջանում կատարվողները, այնտեղ մի քանիսն են այդ չափորոշիչները, բնականաբար միշտ կա այդ ներքաղաքական իրադրությունը Սակայն իսկապես որպեսի սկսեն նման գործողություններ մեր Անդրկովկասում զետեղված պետությունները իրենք չեն կարող առանց այսպես ասած լուր դաբրոյի կոպիտ բառ երևի հնչում հայկական եթերում բայց Թուրքիայի առաջնային արձագանքը Ադրբեջանի գործողություններից հետո ընդ որում շատ ավելի կոշտ լեզվով քան Ադրբեջանին միանգամայն այսպես հասարակությանը ներկայացրեց իր իսկ աշխարհաքաղաքական ծիրը ներկայացրեց ով է այստեղ Ադրբեջանի անունից ցանկանում որդեգրել կատարվածը այնպես որ Ադրբեջանը ունենալով իր ներքաղաքական խնդիրները, որոնք նոր չէին, իրենք ես նկատում եմ, որ շատ վերլուծաբաններ ներկայացնում են նավթի գների անկումը, ներկայացնում են ներքաղաքական բախումները, սոցիալ-տնտեսական ճգնաժամը, նման փուլեր իսկապես Ադրբեջանը միշտ ունեցել է, սակայն գործողությունների դիմելիս, ռազմական գործողությունների դիմելիս նա չի կարող մանևրել միմիայն իր անձնական նախաձեռնությամբ եւ ես վստահ եմ հիմա մենք հարցազրույցի ընթացքում մենք կտեսնենք որոշակի օրինաչափությունների արծարծում ես այս տեսլականով էլ հանդես կգամ Տիկին Աբրամյան տեսեք գործողությունը սկսվեց ենթադրելի է որ դրա հետևում կային այդ գործողությունը սպասարկում էր որոշակի շահեր քաղաքական, չգիտեմ, տարբեր շահեր կարող են լինել Ըստ էության Ադրբեջանը տապալեց իր սկսած գործողությունը ձեր գնահատմամբ, ձեր վերլուծությամբ արդյոք եթե դուք տեսնում եք թե ինչ շահեր են այս գործողության հետևում, արդյոք տապալվել են նաև այդ շահերը եւ արդյոք մենք կարող ենք եթե տապալվել են այդ շահերը այս գործողության հետ միասին, մենք կարող ենք ենթադրել, որ Ադրբեջանը եւ նրա հետևում կանգնած այն ուժերը, որոնք դրթում են ոչ թե դրթում են, այլ հենց կանգնած են այս հովանավորն են այս գործողությունների Արդյոք նրանք կնախապատրաստեն առաջիկայում նորից նոր սադրիչ գործողություններ, որպեսզի այն խնդիրը, որը դրված էր, հաջորդ գործողության ընթացքում լուծվի։ Շնորհակալություն հարցի հատկապես երկրորդ մասի համար, որովհետև ես տեսնում եմ, որ կա շատ սևեռուն բուն միայն այս մի քանի օրերի իրադարձությունների հետ կապված, սակայն Այստեղ կա հետևյալ տարը, կա 2 տարի տևող ադրբեջանա-թուրքական իսկապես աննախադեպ, ակտիվ եւ ագրեսիվ բնույթի լոբիստական գործունեություն, որին հայկական կողմը շարունակաբար հակադարձում էր խաղաղասիրական մի այսպիսի նեոլիբերալ մտածողությամբ, որը իսկապես անհամատեղելի է տարածաշրջանում դրված խնդիրների հետ մեծ Մերձավոր Արևելքի տարածաշրջանում, որոնց լուծմանը ուրեմն լծվել են այս բոլոր մեծ գերտերությունները, այդ թվում նաև Թուրքիան։
Տեսեք ուրեմն Սիրիայում եւ Լիբիայում ներգրաված Թուրքիան դարձել է ՆԱՏՕ-ի թիվ 1 գործիքը, որպեսզի իրականացնի միևնույն ժամանակ թե Ռուսաստանի Դաշնության եւ թե Իրանի նկատմամբ որոշակի ճնշում, որոշակի նպատակներով նավթագազարդյունաբերության եւ այդ ռեսուրսների մատակարարման ճանապարհներին գերիշխելու հատույթով, ընդհանուր մետաքսյա ճանապարհին գերիշխելու հատույթով, այստեղ գնում է երկու քաղաքակրթությունների մեծ պայքար։ 2 տարվա այս լոբիստական ադրբեջանա-թուրքական ակտիվությունը ինքը բացատրվում է այս մեծ գեոքաղաքական խաղերի նկրտումներով եւ ուրեմն իրենք այդ ագրեսոր տոնը ունենալով եւ մենք նահանջած լինելով ինֆորմացիոն դաշտից, որտեղ մեր սփյուռքի կառույցների, մեր պետական կառույցների միջև չկար այն ներդաշնակ համագործակցությունը, ինչպես որ առաջ էր եղել, նրանք ուրեմն կարողացան արդեն Եվրոխորհրդարանում արձանագրել լեգիտիմացված կանխարգելիչ մի դրույթ, որ եթե Ադրբեջանը գնա հարձակման, ամենակիչը, ամենամեղմ ասած, Եվրոմիությունը դրա մասին լռելու է։ Եվ այս գործողությանը զուգահեռ փակած լինելով Սիրիայում եւ Լիբիայում որոշակի ձևով Ռուսաստանի Դաշնությունը այս ավելի մեծ խնդիրներում Թուրքիայի մանևրելու հնարավորությունը այս առումով Թուրքիան եւ Ադրբեջանը կամ Թուրքիան Ադրբեջանի միջոցով որոշեց եւս մեկ հարթակում նույնանման գործողությունների դիմել եւ փորձել այս ձևով լուծում բավարարել թե իր եւ թե Ադրբեջանի ներքաղաքական իսկապես խորագույն սոցիալ-տնտեսական եւ մշակութային, եւ ընդհանրապես զարգացման հեռանկարային այս ոլորտների հետ, այլ նաեւ դրանով ծառայություն մատուցել Ռուսաստանին եւ Իրանին ընդհանրապես այս տարածաշրջանից դուրս մղելուն լծված ՆԱՏՕ-ի, որ արդեն Եվրոմիության եւ ԱՄՆ-ի հետ գործ ունենք, իրենց ծրագրերը։ Սա մի քանի բևեռների շահերին լծված գործողություններ։ Հիմա այս գործողություններից հետո, երբ որ Հայաստանի բանակը եւ նաեւ Ռուսաստանի Դաշնության որոշակի տեսնում ենք դեռևս լարված է դիվանագիտական կառավարումը այս խնդրին, հետ մղեց Ադրբեջանին, ամբողջապես հետ չի մղել դեռևս Թուրքիային, որը նույնպես ինտենսիվությամբ ինչպես Հայաստանի դեմ, երբեմն նույնիսկ ավելի հուժկու, արտահայտվում է նույն Կիպրոսի վերաբերյալ, արևելյան միջերկրականում զտեղված ռեսուրսների հանդեպ իր սեփականության վերաբերյալ, ինքը նույն հայտարարություններով հանդես է գալիս Հունաստանի վերաբերյալ, եւ այստեղ ես նկատեցի նաեւ հունական ռազմափորձագիտական մամուլը վերջին շաբաթվա ընթացքում, ինչպիսի անկյունով էր ուզում մոտենալ այս խնդրին, իրենց գնահատականով ամենևին էլ վերջացած չէ։ Այսինքն Թուրքիան հիմա այս էպիզոդը կարող է համարել մի փոքր տեստ, ասենք մի փոքր փորձարկում, ինչպես որ կատարվել է Սիրիայում, սկզբում հյուսիսարևելքին ավելի քիչ ավելի փոքրացավալ հարձակում, լավ կանխամտածված, հետո երբ որ մտածում ենք, որ այլևս այլ նոր կիզակետ չի ստեղծվելու, այն ժամ անցնում է բուն կիզակետին, որը Իդլիբի գործողություններն էին, հյուսիս-արևմուտքը, որը գեոքաղաքական առումով շատ ավելի կարևոր է Թուրքիայի համար։ Այստեղ եւս կարծես մի փոքր հատված փորձարկեցին, ընդ որում այնպես, որպեսզի կարելի լիներ մեղադրել Ռուսաստանի Դաշնությանը, թե Լիբիայում, թե Սիրիայում մենք տեսել ենք այս էլեմենտը, որ ցանկացած նման հարձակում, որը Թուրքիան արդարացնում է ՆԱՏՕ-ի լեգիտիմացված լեզվի միջոցով դիվանագիտական, միշտ անպայման պետք է ներկայացնի Ռուսաստանի Դաշնությունը, որպես ինչ որ բան քիչ արած, առհասարակ չարած, միտումնավոր ձևով կորզած Ռուսաստանին, անպայման այդ տարը պետք է լինի, այդ իսկ պատճառով մեզ բոլորիս համար շատ տարօրինակ էր, որ Հայաստանի սահմանից այդ հատվածն են ընտրել, հետո մենք տեսանք արդեն մեծ իրենց լոբիստական արշավը, որ տեսեք, Հարավկովկասյան գազային միջանցքի ծրագրի 3 համակարգերն էին ցանկանում թիրախավորել հայերը, իրենք ագրեսոր կողմ են, բնականաբար մեր երկրի ներսից ցավոք սրտի մեր իշխանական որոշ ներկայացուցիչներ այդ թեզը սկսեցին առաջ տանել, որովհետև այդ թեզով անուղղակիորեն մեղադրվում է Ռուսաստանի Դաշնությունը։ Եվ ուրեմն իրենք այս մեկ փորձարկումը արեցին, այսօր ԱՄՆ-ի
ներկայացուցիչների պալատում շատ հակահայկական, իսկապես բոլոր փորձագետները այսօր նշեցին, որ սա ամենահակահայկական նախաձեռնությունն է, որը երբևէ եղել է կոնգրեսում, սակայն մենք տեսնում ենք, որ իրենք սրացնում են իսկապես եւ իսկապես Սիրիայում էլ ենք մենք սա տեսել, Լիբիայում էլ կարծես ստիպեն, որ տվյալ պետությունը, տվյալ հասարակությունը ընտրի այն կողմը, որի դրոշի տակ ինքը անցնելու է, թե Եվրոպարլամենտի եւ թե ԱՄՆ-ի ներկայացուցիչների կոնգրեսի, ներկայացուցիչների պալատի, եթե անցնի դա սենատով, փաստաթղթերում մենք տեսնում ենք այդ հավակնությունը, որ ցանկանում են Արցախի հիմնախնդիրը դուրս բերել ԵԱԿ Մինսկի համանախագահողների, ուրեմն տիրույթից դնել Հելսինկյան տիրույթում, որտեղ կան 11 որոշող պետություններ, որոնցից մեկը հանդիսանում է Թուրքիան։ Այսինքն Թուրքիան կամ դիվանագիտական ոլորտում կշարունակի հարձակումը, որպեսզի իր տեղը ապահովի, կամ էլ, եթե դա էլ չհաջողվեց, եթե այլ իրադարձություններ տեսնենք տարածաշրջանում, Իրան-իսրայելյան նոր բախումներ եւ այլն, միգուցե ես չեմ ցանկանում, որ դա լինի, սակայն Թուրքիան ինքը հայտարարում է իր այս տենդենսների մասին, հունական ռազմափորձագիտական աղբյուրներում նաև նշված էր 2 օր շարունակ Աֆրինում զետեղված թուրքական հավաքակայանի մասին, որտեղ զորակոչ են կատարում տարբեր իգիլական, այնտեղ հիմնականում 3 ահաբեկչական խմբեր են գործում Թուրքիայի հովանու ներքո, արդեն իսկ այդ նույն կետից դեպի Լիբիա ուղարկվել են 3800 զինյալներ, այստեղ նշվում է, որ նաև Հայաստանի ուղղությամբ է պատրաստվում որոշակի գործողություններ, քրդական ռեսուրսեր այդ մասին գրել, բուն այնտեղ զետեղված, ինչպես նաև հունական ռազմափորձագիտական աղբյուրները նշել են Պակիստանի գործոնը, որ հանկարծ շատ ակտիվացավ Պակիստանը, որը ճիշտ Թուրքիայի պես հայտարարություն կատարեց, պատրաստ է զինելու Ադրբեջանի նոր միավորներով ռազմական, ինչպես նաև չի բացառում, որ որոշակի ստորաբաժանումներ ժամանակի ընթացքում կարող է հայտնվել մեր տարածաշրջանում։ Տիկին Աբրամյան, այս ֆոնին գոնե մեր գնահատման տարբեր վերլուծաբաններ նաև գնահատում են, որ ըստ էության կրկին անգամ ակնառու դարձավ Ռուսաստանի դերը Հայաստանի անվտանգային համակարգի մասով եւ հասկանալի է, որ իրապես Ռուսաստանը, ռուսական ռազմաբազան զսպող դեր ունի Թուրքիայի նկարտումների մասով, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ այս գործողությունների զուգընթաց Հայաստանում որոշակի շրջանակներ փորձում են այս գործողությունների արդյունքը քարոզչական դաշտում դարձնել հակառուսական տրամադրություններ, այսինքն փորձել ստեղծել տպավորություն, որ ահա տեսեք ՀԱՊԿ-ը չարձագանքեց, Ռուսաստանը չարձագանքեց, չնայած այն հանգամանքի, որ Հայաստանի պաշտոնական մարմինները, Երևանը, ԱԳՆ-ն հայտարարում են, որ իրենք որևէ օգնության խնդրանքով չեն էլ դիմել ՀԱՊԿ-ին կամ Ռուսաստանի Դաշնությանը։ Ահա այս մարդիկ ձեր գնահատմամբ այս շրջանակները գիտակցում են, որ թուլացնելով հայ-ռուսական հարաբերությունները, վտանգելով ռուսական ռազմական ներկայությունը այստեղ, իրենք նաև մեծացնում են Թուրքիայի ներխուժման հնարավորությունը մեծացնում են։ Սա գիտակցված քաղաքականություն է, թե ուղղակի մարդիկ այսպես ինքնահոսի փորձում են հակառուսական տրամադրություններ սերմանել։ Ես գտնում եմ, որ սա գիտակցված է, սակայն երկրորդ թեզին էլ ձեր կանդրադառնամ, որ նույնիսկ եթե իրենք հայտարարություններ կատարեն, ես տեսնում եմ մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների շրջանակներում կան այդպիսի դե ռուսը մեր ինչն է, այսպիսի հայտարարություններ եւ այլն, նույնիսկ եթե ինքնահոսով են կատարում նման ապատեղեկացնող, ապա կողմնորոշող հայտարարություններ, այդ իշխանական թիմերը, լինեն օրենսդրից թե գործադրից, իրենք ուղղակիորեն գործում են իսկապես Հայաստանի Հանրապետության շահերի դեմ, ընդ որում դա անում են շատ անթաքույց եւ շատ դեմոնստրատիվ ճանապարհներով, կատարելով շատ անարիր հայտարարություններ,
կատարելով սոցցանցերում որոշակի պոստեր, նույն վարչապետի մակարդակով հնչեցվում են թեզեր, որը երբեք հարձակման ենթարկված պետությունը ինքը չի դա հասկանում եք դա նվեր էր ուղարկի այդ մոլորված մեքենայի պատմությունը այդ մենք խոստանում ենք չխփել նավթագազային համակարգը այս հայտարարությունները հետո օգտագործվում են ինչպես նաև մենք պատրաստ ենք խաղաղության գիտեք դեղին ծաղիկներ եւ այլն սրանք բոլորը ուղղակիորեն գործում են մեր պետության շահերի դեմ որովհետեւ կրկնում եմ ադրբեջանա-թուրքական քարոզչամեքենան գործում է միանգամայն տարածաշրջանի ռեալ պոլիտիկից բխող նպատակներով եւ նրանք շատ հստակ նպատակներ ունեն հասկանում եք իրենք ընդամենը շաբաթներ առաջ իրենք երթուղին էին նույնիսկ սահմանում ասում էին Սյունիքով, Զանգեզուրով, Սևանով մենք կհասնենք Երևան Մենք կստեղծենք, արդեն ստեղծել են հանձին արևելյան Հայաստանի, ստեղծել են արևմտյան Ադրբեջանի վտարանդի կառավարություն եւ նրան պատկանող հիմնադրամ իր միջոցներով հանդերձ, որը իրականացնում է քարոզչություն։ Մենք ունենք ցավոք սրտի այս իշխանության կողմից օրհնանք ստացած Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ղեկավարով հանդերձ չեն կարող չուղղորդված ձևով սա կատարել։ Ինչպես որ Սիրիայում Թուրքիայի, անգամ իսկ Թուրքիայի գործողությունները իրենք ուղղորդված են ոչ միայն ՆԱՏՕ-ի ռազմաքաղաքական համապատասխան պաշտոնյաների, հրահանգների, հրամանների, այսպես համակարգի միջոցով, այլ նաև ուղղակիորեն ԱՄՆ-ի քաղաքական հրահանգների, որը ունի իր նշած ձողում նաև Իսրայելի շահերին ծառայելու այսպիսի մեթոդաբանություն, որպեսի թիրախում հայտնվեն նաև պրո-իրանական խմբերը, ոչինչ մեր տարածաշրջանում չի կատարվում ինքնահոսով, չկա որևէ հարց եւ խնդիր, որը չունի իր այսպես կոչված տերը, չկան անտեր խնդիրներ ողջ տարածաշրջանում։ Սա չափազանց կարևոր միջանցք է բոլոր գերտերությունների համար եւ բոլորի խաղերը այնքան պարզ են, այնքան ընթեռնելի են, այնքան այս դարաշրջանը տարբերվում է մյուս դարաշրջանների նման նախապատերազմական համաշխարհայինի, հա, կամ նույն համաշխարհայինի ընթացքում ինֆորմացվածության առումով մենք աննախադեպ ավելի տեղեկացված ենք եւ այդ իսկ պատճառով շատ խղճուկ է երևում այդ իշխանական կամ մերձ իշխանական որոշակի գործիչների այսպես մենք կրուցիտ ենք ասում Երևանի լեզվով, բայց իրենք իսկապես շրջանցում են ամեն կերպ այսպես շեղող թեմաներ, այսօր էլ տեսնում եմ Երևանում ինչ որ ցույց է գույքահարկի պես ինչ որ թեմա է կամ վարչապետի կինը գնացել է իր արչև զինվոր կանգնած պատիվ է բռնել, երբ որ մեր հասարակությունը իրականում պետք է քննարկեր Եվրոպարլամենտի ընդունած հակահայկական բանաձևի հետևանքները հանձին Ադրբեջանի գործողությունների, դրանից հետո մեր իշխանությունների նախ առաջին 24 ժամվա ընթացքում ոչ ադեկվատ պատասխանները վարչապետի դեպքում չափազանց ուշացված, վարչապետ, որը մեղադրում էր այլ գործիչների ապրիլյանի ժամանակ իբրև թե բիլիարդ էին խաղում, ինքը ամբողջ օրը չերևաց եւ խմած եւ քնած էր։ Դրան հաջորդեցին շատ այսպես անողնաշար հայտարարություններ, նույն մեր արտգործնախարարության կողմից սկզբի հայտարարությունները նույն Ալ-Ջազիրայում կատարված, որտեղ երկու անգամ նշվեց լուծում, որ ընդունելի Ադրբեջանի մյուսի համար, եւ այսօր էլ, տեսեք, մենք ռազմական գործողությունները հետ մղեց մեր բանակը, հրաշալի ուրեմն հաղթանակ արձանագրելով դրոններ իջեցնելու առումով, չնայած մենք ունեցանք մեր զոհերին, որոնց առջև մենք ուղղակի պարտավորվածություն ենք կրում իրենց կատարած գործին ճիշտ դիվանագիտական թարգմանություն տալու հանուն հայրենիքի, որովհետև իրենք ընկան ոչ թե հանուն ոչինչի, այլ հանուն հայրենիքի եւ մենք պարտք ենք սա իրենց եւ իրենց ընտանիքներին նախ եւ առաջ Եվ տեսեք դրան հաջորդեց
նպատակաուղված է, շատ ճիշտ նշեցիք, Ռուսաստանի հետ հարաբերությունները սղելը, տանելով արհեստական կրկին օրակարգի ճանապարհով, ինչի միշտ նույն կոնստանտն է այս իշխանության գործողություններում, դեղին մամուլը, պոպուլիզմը թափանցում են դիվանագիտություն եւ այնտեղ որտեղ ոչ միայն մեր ԱԳՆ-ն, ինչպես դուք նշեցիք, այլ նաեւ պաշտպանության նախարարությունը ասել էր, որ հապ դիմելու կարիք չկա, այլ կա այդ 102-րդ ռուսական ռազմաբազայի տրամաբանության շրջանակներում իսկապես օպերատիվ կապ, այդպես է եղել բոլոր տարիների ընթացքում, երբ որ Հայաստանի Հանրապետության ղեկավարը ուղղակի զանգահարում է Ռուսաստանի Դաշնության ղեկավարին առաջին իսկ վայրկյաններից եւ զեկուցում է իրադրությունը։ Եվ հետո նոր սկսվում է գործել որոշակի ռազմաքաղաքական գործիքակազմ հապկում եւ այդ էքսպերիմենտը հիմնականում ուզում եմ ուրեմն ձեռքը դնել այդ Հայաստան-Ռուսաստան նյարդին, որովհետև իրենք բավականին փորփրել են արդեն 2 տարի է, իրանք ցանկանում են տեսնել վերջապես հնարավոր է դա խզել, թե ոչ։ Եվ երբ որ մենք տեսանք Մարգարիտա Սիմոնյանի նամակը եւ նաեւ մնացյալ ռուսական մամլոմիջոցների հղումը, որ ժողովուրդը մեկ կողմ եւ սույն իշխանությունը մեկ այլ կողմ, հակառակորդը ստացավ այդ մեսիջը, որ ոչ, այստեղ Վրաստանի դեպքը չէ, այստեղ այլ կերպ են վերաբերելու, եւ հետո այսօր ունեցանք այս ամերիկյան ուրեմն ներկայացուցիչների պալատում այս օրենսդրական նախաձեռնությունը, որը մեր հասարակությունը Ուտակ մի փոքր բացենք այս օրենսդրական նախաձեռնությունը ինչ է իրանից ենթադրում, որպեսզի մեզ լսողները առավել ընկալեն։ Ես հատուկ բացել արջևս եմ դրել, որպեսզի կարդամ, եթե դեմ չեք, գիտեմ, որ ես երկար եմ այսպես բացատրությունները տալիս։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի իրավական հանձնաժողովը բանաձև է ներառել 2021 թվականի ազգային պաշտպանության հաստատման վերաբերյալ օրենքում հետևյալ ձևակերպմամբ։ Սա ամեն տարի ռուտինային հաջորդ պաշտպանական բյուջեն գործողություններ, որոնք պայմանավորված պետք է լինեն ԱՄՆ-ի ռազմավարությամբ։ Հիմա մենք տեսնում ենք ռազմավարությունը ինչպես է արտացոլվում մեր հանդեպ։ Ասում է. այս ակտի ընդունումից ոչ ուշ քան 180 օր հետո պետքարտուղարը, դա իրենց արտգործնախարարն է, Պոմպեոն, Պաշտպանության քարտուղարի հետ համատեղ, որը Մարկ Էսպերն է, նրանք համակուրսեցիներ են եղել ընդ որում, համապատասխան կոնգրեսական հանձնաժողովներին է ներկայացնում զեկույց Ուկրաինայում, Վրաստանում, Մոլդովայում եւ Ադրբեջանում ներքին տեղահանվածների կարգավիճակի վերաբերյալ։ Զեկույցը պետք է պարունակի հետեւյալի գնահատումը. Առաջինը, Ուկրաինայի, Վրաստանի, Մոլդովայի եւ Ադրբեջանի այն քաղաքացիների թիվը, որոնք 1991 թվականից ի վեր ուշադրություն օտարերկրյա ուժերի կողմից բռնի տեղահանվել են այդ երկրների ապօրինի գրավյալ տարածքներից, որտեղ շատերը հարցնում էին, ասում էին, ինչու չեն խոսում Բաքվից, Սումգայիթից, Ադրբեջանի այլ քաղաքներից տեղահանված ազգությամբ հայերի մասին, որովհետև այստեղ խոսվում է օտարերկրյա ուժ, որը տեղահանվել է այդ երկիրը ապօրինի ներխուժած կարելի ասել կամ գրավյալ տարածքներից։ Այս գրավյալ տարածքը միշտ եղել է, ես շատ եմ նշում Լևոն Տեր-Պետրոսյանին, սա այդ ժամանակվա ոչ միայն ժամանակվա տրամաբանությունը, այլ այս տրամաբանության շրջանակներում նույն Նիկոլ Փաշինյանը հոդվածներ է գրել, նշելով ազատագրված տարածքները որպես գրավյալ, երկրորդ կետը Ուկրաինայի, Վրաստանի, Մոլդովայի եւ Ադրբեջանի օտարերկրյա զորքերի կողմից ապօրինի գրավյալ շրջաններում սպանված քաղաքացիների թիվը 1991 թվականից ի վեր։ Սա Գնաբրում է, եթե նայում եք այս համատեքստում, իրենք նաև Արցախի խնդիրը համարում են ռուսական դաշտում գտնվող հարց, այսինքն մյուս 3 պետությունների դեպքում դրանք տարածքներ են, որոնք արևմուտքը պնդում է, որ Ռուսաստանը վերցխլել է այդ երկրները, դա Օսիան է, Դոնբասը, Ղրիմը եւ Մերձդնեստրը Մոլդովայում։ Իսկ հայ դեպքում այսինքն կարող ենք ընկալել, որ իրենք սա ընդունում են որպես ռուսական ազդեցության տարածք եւ դրա համար գործողություններ են նախապատրաստում։ Ընդհանուր Ռուսաստանի Դաշնության դեմ գնում է շատ ավելի լայնածավալ մեծ
ռազմական գործողություններից զատ մերձավոր արևելքում, նույնիսկ արևելյան Եվրոպայի երկրներում ՆԱՏՕ-ի ստորաբաժանումների համալրման ակնհայտ պատերազմական նկրտումների ուրեմն բնութագրով համալրման գործողություններից զատ գնում է Ռուսաստանի Դաշնությանը հավելյալ սանկցիաներով ծանրաբեռնելու հզոր նոր քաղաքականություն թե Բրիտանիայի կողմից եւ թե ԱՄՆ-ի կողմից, որը վաղ թե ուշ որին կմիանան Եվրոմիության տարբեր երկրներ, արդեն իսկ Գերմանիան որոշակի նշաններ էր դրա ցույց տալիս, այսինքն ես այս բանաձևը, որքանով որ վերաբերում է Ռուսաստանի Դաշնությանը, ես տեսնում եմ այդ մնացած մյուս միջոցների, մի ամբողջ համակարգ միջոցների հատված որպես, սակայն այստեղ Ադրբեջանի հավելումը ինքը ցույց է տալիս նաև, ինչպես եւ ինձ տեղեկացրեցին Սուրեն Սարգսյանն էր վերլուծաբան այս լուրը նախև առաջ գրել, հետո Դավիթ Շահնազարյանը Պարոն Դավիթ Շահնազարյանը ներկայացրեց վերլուծական եւ իրենք նշեցին, որ սա եղել է շատ ակտիվ ադրբեջանական լոբի գործունեության հետևանք, որ ստացվում է, դրա համար էի ասում, իրենք կարծես այնպես են անում, որ մենք կողմ ընտրենք, այսինքն իրենք հենց ԱՄՆ-ը, որ խոսում է ժողովրդավարություն, չգիտեմ, գիտեք USAID-ի ծրագրեր այս 2 տարիներին, որ եկեք ինֆորմացիոն դաշտում Հայաստանի Հանրապետությանը ավելի ֆինանսավորենք, որպեսզի վերջապես դուրս մղվի ռուսական կրեմլյան ինֆո ազդեցությունը եւ հայ հասարակությանը ներկայանալի լինի ամերիկյան մշակույթը, այսպիսի լեզվաբանությամբ հանդես են եկել USAID-ի ծրագրերը, իրենք հիմա Հայաստանին եւ Ռուսաստանի Դաշնությանը դնում են նույն նավակի մեջ, կարելի ասել։ Այսինքն իրենք իսկապես ես զարմացած եմ, որովհետեւ մենք առնվազն դեսպան պետք է կանչեինք, բացատրություն պահանջեինք, որովհետեւ մենք շատ հստակ գոնե այնքանով որքանով նույնիսկ այս վերջին 2 տարիներին հնարավորություն է ընձեռվել պարոն Զորաբ Մնացականյանին, Հայաստանը միշտ նշել է, որ մենք տանում ենք հավասարակշռված քաղաքականություն, մենք չենք ցանկանում մեր շահերը զոհաբերել այս կամ այն կողմի համար, այսինքն սա նաև հրահրում է իր մեջ ունի այդ էլեմենտը հակառուսական սենտիմենտ հրահրելու հայ հասարակության մեջ, այսինքն մենք կարող ենք գնալ այս խնդրի դեմ լոբինգ իրականացնելու, իրենք էլ կարող են ԱՄՆ, ինչպես իրեն հատուկ է նման բանակցությունների ընթացքում, պարտադրել եւս մեկ հակառուսական քայլ, չէ, դրա դիմաց, որպեսզի մենք դուրս գանք, այսպես ասած։ Okay. Տիկին Աբրամյան, ամփոփելով մեր զրույցը, նաև արձանագրելով, որ այս իշխանությունները կամ չեն գիտակցում, կամ չեն ցանկանում գործուն քայլեր իրականացնել այս մարտահրավերների դեմ, ձեր կարծիքով ինչ պետք է անեն այն ուժերը, որոնք մտահոգ են Հայաստանում ստեղծված եւ Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակով, խոսքը անդիմադիր ուժերի մասին է, ի վերջո, ինչպես կարծում դուք կհամաձայնեք ինձ հետ, որ Հայաստանի իշխանությունները ըստ էության այդ մարտահրավերների դեմ որևէ քայլ չի ձեռնարկում։ Ոչ միայն որևէ քայլ չի ձեռնարկում, այլ հենց այդ իսկ չձեռնարկելով նրանք իսկապես շատ մեծ խթաններ են տրամադրում հակառակորդ կողմին, այդ իսկ պատճառով թե իրենց շրջանակներում, թե մեր իշխանական շրջանակներում որոշ անձանց գործողություններ եւ հայտարարություններ ռազմական գործողությունների նման լարված պայմաններում կարելի ուղղակի պետական դավաճանություն անվանել, օրինակ այդ սորոսականների այցը նշված դիրք, որտեղ իրենք նկարում են, դնում են, պոստ են անում, խոսում են, ընդ որում ռազմական գործողությունների ավարտից հետո, որը ստիպված էր հերքելու Արծրուն Հովհաննիսյանը ռուսական մամլո միջոցով, ասելով, որ եթե պաշտպանության նախարարությունից չի գնացել որևէ պաշտոնական հայտարարություն տվյալ դիրքի գրավման կամ չգրավման մասին, ուրեմն դուք չպետք է տարածեք մնացած լուրերը, այսինքն իրենք դրանով աջակցում խթանում են թուրք-ադրբեջանական գիծը, որը ուղղակի մեր գոյաբանությանը վեց խնդիր է այսպես մատուցելու, այդ իսկ պատճառով ընդդիմությունը պարտավորված է ուղղակի ոչ միայն ընդդիմությունը, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուղղակի պարտավորված է այս իշխանություններին կառավարականից էլ ազգային ժողովից էլ դուրս հրավիրելու,
ինչ ճանապարհով մենք տեսնում ենք, որ անդիմությունը 2 տարի է առհասարակ կուլ չի տվել Փաշինյանական դեղին մամլո-ոճաբանության եւ տարատեսակ արևմտյան քաղտեխնոլոգիաներով քաղաքացիական պատերազմի հրահրումներին միշտ մնալով իրավական դաշտում եւ դա սարսափելի էր այնքանով, որքանով որ այս վարչակազմը շարունակում է անսահմանափակ արտակարգ իրադրություն այն դեպքում, երբ որ այլ պետություններ ոչ միայն հաղթարել են առաջին փուլը, այլ երկրորդը սկսելու ժամանակ արդեն միջոցառումներ ունեին, ինչպես դա կառավարել առանց արտակարգ իրավիճակ, իրադրություն հայտարարելու, իր արտակարգ իրադրություն հայտարարել եւ այսպես փակուղի հանելը իր վախն է ցույց տալիս եւ հասարակության այս ընդվզումը նա չգիտի ինչպես արդեն այս ալիքը իջեցնել, ընդդիմությունը պարտավոր է ուղղակի ոչ թե մեկը մյուսին նախապայմաններ դնելով ինչ որ այսպես հայտարարություններ անի, այլ ուղղակի հանուն հայրենիքի եւ հանուն որոշակի գաղափարախոսության, որն է հստակ ռազմավարություն ներկայիս տարածաշրջանային իրադրությունը հաշվի առնելով, դա իրենք պետք է ընդունեն եւ դրա շուրջ պետք է հավաքվեն, այլ ոչ թե ասեն, այս ինչ անձի շուրջը, այն ինչ անձի շուրջը, շատ վաղ է առհասարակ անձերի մասին խոսելը։ Ես գտնում եմ, որ մենք ունենք այդ հնարավորությունը եւ մենք կտեսնենք միացող ընդդիմության, միավորվող ընդդիմության։ Շնորհակալ եմ Տիկին Աբրամյան, ժամանակ գտնելու մեր հարցերին պատասխանելու։ Հետևորդին հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք միջազգայնագետ Աննա Աբրամյանի հետ, մենք վստահ ենք, որ պարբերաբար քննարկումներ կունենանք ձեզ։ Տեսություն։ Շնորհակալ եմ, անչափ։